Այսօր Արցախի Հանրապետությունում մեկնարկել է զոհված ազատամարտիկ Սեյրան Հարությունյանի նվիրված ատլետիկայի հուշամրցաշարը։ Հուշամրցաշարի նպատակն է պահպանել Հայաստանի երիտասարդների բազմակից ներդրման ազատամարտիկ Սեյրան Հարությունյանի հիշատակը, մարզիկների մարզական վարպետության կատարելագործումն ու ուժեղագույններին իհայ բերելը։ Մրցաշարը մեկնարկեց 44-օրյա պատերազմում, ինչպես նաև վերջին 2 օրերում անմահացած հայորդիների հիշատակը վառ պահելով։ Մրցաշարի մանրամասները ստորև ներկայացվող կադրերում։ Սեյրան Հարությունյանի հիշատակի նվիրված ատլետիկայի հուշամրցաշարի մասնակիցներին ողջույն։ Մենք ռոպելուրությամ հարգ ենք մեր նահատակների հիշատակը։ Ուրականություն ազատ Երուտի համար խոսքը տրվում է Արցախի Հանրապետության ատլետիկայի ֆեդերացիայի փոխնախագահ Արտո Արուսամյանի։ Ակերի հյուրեր, սիրելի մարզիկներ, ուրիշ 35 տարի առաջ մեր հանրապետական տրիբունայում այն առաջին խումբն էր Սեյրան Հարությունյանը։ Սեյրան Հարությունյանը կարճապարակաշությանում ձերը ծուրտա ատեն ֆիրոտությոր դասանում ձերը ծուրտա ծան պարձը արկինը, ատեն իրեգոր սարկինց պարձը արկինը։ Երկու տարի պարապետը չետո Սեյրան Հարությունյանը ընդգրկեց Հայաստանի հավաքականը։ Արցախյան պատերազմը, որը Հայաստանի լավագույն լուծում տարածության բազրոցն է։ Այնտեղ բազմակողմանի զարգացած գործունեությունը, Հուսաստանի
ապայների առողջությանը, ապայների առողջությանը, այս հասակի դուք ծեր հայտնի պատմի առաջին բազմակերպում առաջին բազմակերպում ծեր հայտնի գարում առաջին դեպքում առաջին դեպքում բայց անունը գրանցված չի մենք հայ բարերան ձեր դրատելա մատաց հայ մասավարը Չեն մացանազգանում, պետեն թեր չեն անունազգանում, բայց այն որ ատեն հեռու է կանունած, այդ պարտեն կոչեցին, որ պաբետիլ նագոր է կարաբաղ, ես այդ ժամանակ շատ մեծ հպարտությունն եմ դարձել, որ Սերյանը, Սերյանը հիտոցով ատեն մակերսել Այսօր Սերյանի հետորդները, կարելի ասել ավելի մարդիկները չգուզեք, սպորտի մարդիկները, դոստայի մարդիկները, այդ սանակումը, այսօր մեր եկմանը չին է կարացել Հայաստանի, մեր հավակիները, Հայկանում են բարձր աչուկները, մեզ հաջողություն, որ ամոր մեզ բարձր աչուկները։ Համաձայն Հայաստանի Հանրապետության արտադրիկային օրոցուսային պլանի ամեն տարի անցկացնում Սերյան Հարությունյանի հուշամրցաշարը։ Հարցումներից հետո նաև անցկացվելու Ռիպերնիկյանի գավաթի 30 ամյակին նրանց հարցումներ նրանք հեռացած, որը հիմնականում կազմակերպում է ողնավորների կողմից։ Սերյան Հարությունյանի հուշամրցմանը մասնակցում են Արցախի Հանրապետության շրջանների Մարտակերտ, Ասկերան, Մարտունի և Ստեփանակերտ քաղաքի թիմերը։ Ստեփանակերտ քաղաքը քանակը ավելի շատ է, որովհետև պարապմունքները շատ են, պարապմունքները ավելի շատ են, քան շրջաններում, դրա համար Ստեփանակերտ քաղաքից մասնակցում են 20 մարդիկ, իսկ շրջաններից հիմնական 9 մարդիկ մարտուններ։ Մրցումները անց են կացվում 100 մետր, 400, 800 մետր վազքատարածություններում, ինչպես նաև հեռացատ։ Այդ մրցումներին ամեն տարի մասնակցում են նաև Հայաստանից եկած մեր հյուրերը, այսինքն մարզադպրոցի բոլոր հավաքականները, բայց այս տարի Հայաստանյան իրադարձությունների պատճառով թիմերը չեն ներկայացել։ Նկատի ունեք վերջին օրի պատերազմական գործողությունը։ Այո, վերջին օրերի պատերազմական գործողությունների պատճառով թիմերը չեն ներկայացել։ Այս տարի միջոցառումը անց են կացնում միայն արցախցիներով։ Իսկ հիմնականում տարիքային ինչ շեմի։ Տարիքային խումբ չկա ընդհանրապես, կարող են մասնակցել բոլոր տարիքի մարզիկները, որոնք ունեն բարձր կարգի արդյունքներ։ Մինչև 3-րդ կարգ մարզիկները կարող են մասնակցել մեր մրցումներին։ Այսօր մեկնարկում է, ավարտվում է երբ։ Այսօր մրցումները նախատեսված է 1 օր։ Այսինքն այսօր սկսվում են և այսօր վերջնական արդյունքները կավարտվեն, կամ փոփվեն։ Վերջնական արդյունքները այսօր արգելվելու կատարվելու վաղ բոլոր ձևերում։
կբացի գավաթներից այլ պարգևատրումներ, խրախուսական այլ նվերներ լինելի են։ Ունելովա Ռոբերտ Դեմյանը Ֆրանսիայից ուղարկել է մեզ սպորտային այկաներ, ուստումներ, մենք նվիրելու ենք բոլոր մրցանակակերին։ Պարոն Ամստամյան, կարելի է ասել, որ անկախ 44 օրյա պատերազմի հասցրած վերքերից, սպիերից, այնուամենայնիվ արցախցիները շարունակում են ապրել և պայքարել հաղթել յուրաքանչյուրը իր ոլորտում։ Ճիշտ ասած, սկզբնական շրջանում ուզում ենք չհասկացնել մրցում, ուզում ենք հետաձգվել, բայց գիտեք, որպեսզի ժողովրդի մեջ ասենք ժողովուրդ չհասկանա, որ Ղարաբաղցին այստեղ չի ապրելու, և մենք դրա համար ենք հասկացնում, որ Արցախում կյանքը շարունակում է, շարունակելու է, Արցախը պայքարելու է մինչև վերջ իր անկախության համար, դրա համար որոշել ենք այդ մրցման պայմանը այսօր հասկացնել։ Տիկին Այդա, այսօր ձեր որդու Արցախյան առաջին ազատամարտում մանմահացած Սեյրան Հարությունյանի անվան ամենամյա ատլետիկայի մրցաշարն է, և դուք ինչպես ամեն տարի այս տարի ևս մասնակցում եք, ձեր հովանու ներքո է տեղի ունենում ձեր որդու անվան մրցաշարը, բայց այս տարի վստահ եմ ավելի շատ խորը ցավով եք այս ամենին մասնակցում, հաշվի առնելով տեղի ունեցած իրադարձությունները, 44 օրյա պատերազմը, այս պահին նաև հայ-ադրբեջանական սահմանին առկա մեղմ ասած պատերազմական իրավիճակը, հա, ինչ զգացողություններ ունեք, և խնդրում եմ հիշեք ձեր որդու առաջին այսպես հաջողությունը, որից հետո նա դարձավ այսպես ատլետիկայի հիմնական այսպես ֆավորիտը։ Իրաստաները նկատի ունեք։ Իսկ ինչպես թողեց սպորտը և այդ այսպես օրհասական պահին թողնելով ամեն ինչ մեկնեց ռազմիդաշտ, որտեղ էլ անմահացա։ Դեկտեմբերի 25-ին 23 թվականին, ինքը ծնվել է դեկտեմբերի 4-ին, ու ամուսնացել է Ռուսաստանում։ Ես հպարտան հանգամուրքան ու նաև բնավորվում եմ Ռուսաստանում, ուզում աշխարհի խաղաղությունը, ոչ մի չնայած
Վաստակավոր մարզիչ Արտո Արստամյանը։ Շատրում չէ։ Հերոսատկի հրջումներով պայքովատրումը կատարձելու ավերասված, հենի որ հերոսատկի ուտները կապատ է նաև, որոտեն ուրիասին ասկասեն, ունդե հորավորները հինասական Հանդրասմետր, որը ծատկել է ծակազով, ադայինով դրասվես թվանկանի։ Այդ Եվրոպայի երեկի չմբրոն է աշխարի դեղոտ մացանադարդի։ Եվ այդ արդյուկներով հիմա ծկելներ ինքը աշխարում պացանդակ չմբրոն։ Այդ ժամանակերում կային Բացի դրանից ավելացնելու է նաև գավաթները, առաջին գոտերի համար, ինֆրատանգարար գավաթները, այդեն էլի մեր հովանավորների կողմից։ Հայկանի ռեֆորմաները, դա մենի նա Ռոբերտ Դեմյանը։ Երորդ մրցանակային տեղն է զբաղեցրել Լինա Քոչարյանը։ 4-25 արդյունքով։ Երկրորդ մրցանակային տեղն է զբաղեցրել Մանուշակ Բաղարյանը։ 4-40 արդյունքով։ Եվ առաջին պատվավոր տեղում է Անի Ներսիսյանը 4-47 արդյունքով։